Լսելով կողմերի դիրքորոշումները, դատարանը արձանագրում է հետևյալը։ Նախ առաջին հերթին դատարանը հայեր նկատել, որ կողմերի որևէ մեկը չանդրադարձավ որ կասկածի առնչությամբ և հիմնավոր փաստացին և դրա առնչությամբ դիտարկումներ չներկայացրեց, դատարանը ընդունելի է համարում նման մոտեցում, այնուամենայնիվ արձանագրում է, որ հիմնավոր կասկածին անդրադարձ չկատարելու առնչությամբ դատարանը դիտարկումներ կատարել է դեռևս նախորդ 2025 թվականի դեկտեմբերի 17-ին կայացված որոշմամբ, որը որպեսզի դիտարկումների օբյեկտիվությունը, իրավաչափությունը և հիմնավորվածությունը գնահատվել են նաև Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի կողմից 2026 թվականի հունվարի 26-ին կայացված որոշմամբ, որի արդյունքում պաշտպանների կողմից ներկայացված բողոքը մերժվել է և դատարանի կայացրած դատական ակտը թողնվել է անփոփոխ։ Այդ դատական ակտով դատարանը արձանագրել է, որ պահպանվում են մեղադրյալի կողմից ենթադրյալ հանցանք կատարելու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության անձագրքի, ինչպես նաև դատարանի որոշմամբ դրված պարտականությունների կատարումն ապահովելու ռիսկերը։ Միևնույն ժամանակ դատարանը թեև արձանագրել էր, որ միայն ենթադրյալ հանցանք կատարելու ռիսկը ինքնին չի կարող դրվել ամենախիստ խափան միջոցի շարունակական կիրառման հիմքում, այնուամենայնիվ այն առկա էր համարել և դիտարկել էր այլ փաստական հանգամանքների հետ համակցության համատեքստում։ Միևնույն ժամանակ դատարանը գտել էր, որ մեղադրյալի նկատմամբ կիրառված խափան միջոցի երկարաձգման հիմնական փաստարկը, հիմնական հանգամանքը մյուս հիմքի քրեական դատավարության օրենսգրքով և դատարանի որոշմամբ տրված պարտականությունների կատարումն ապահովելն էր։ Ընդ որում, Վերաքննիչ դատարանը այս հանգամանքի առնչությամբ պաշտպանության կողմից բարձրաձայնած հարցերին համաձայնության չի հանգել, ուստի այս մասով ևս դատարանի որոշումը, դատարանի արձանագրումները մնացել են օրինական ուժի մեջ։ Դատարանը արձանագրում է, որ նախորդ որոշման կայացումից հետո, ինչպես դատավարության կողմերը արդարացիորեն դատարան շնորհակալություն է հայտնում այդ հանգամանքին անբաժանությամբ անդրադառնալու համար, փաստական հանգամանքների առնչությամբ էական փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Մասնավորապես, դեռևս 2025 թվականի դեկտեմբերին կայացված որոշման շրջանակներում և թե հիմա դատարանը գտնվում է նախնական դատալսումների փուլում, այսինքն անցում չի կատարվել հիմնական դատալսումների, չեն հետազոտվել ապացույցներ, որոնք հնարավորություն կտային որոշակիորեն կամ որոշակի առումով խոսելու դատարանի մատնանշած հիմքի կամ դրանց հնարավոր էական ռիսկի չեզոքացման կամ նվազեցման առնչությամբ։ Դատարանը գտնում է, որ այդ հանգամանքը շարունակում է առկա համարվել, ընդ որում դրա չեզոքացմանը հնարավոր է հասնել բացառապես ամենախիստ խափան միջոցի շարունակականությամբ։ Ինչ վերաբերում է պաշտպանների կողմից մատնանշած այն հանգամանքներին, որոնք նոր էական փաստարկներ պետք է դիտարկվեն, գնահատվեն դատարանի կողմից որոշման կայացման շրջանակներում, դատարանը գտնում է, որ տևականությունը, ժամկետը թեև ինքնին չի կարող նշանակություն ունենալ և հանգեցնել խափան միջոցի փոփոխության կամ վերացման, այնուամենայնիվ այլ հանգամանքների հետ համատեքստում կարող է գնահատման առարկա հանդիսանալ, որպեսզի հանգամանքի առնչությամբ վճռաբեկ դատարանն ունի դիրքորոշում, որպեսզի հանգամանքը ևս մատնանշված է եղել դատարանի կողմից կայացված նախորդ որոշմամբ։ Դատարանը վերստին ընդգծում է, որ միայն այդ հանգամանքը ինքնին առանց դատավարական փուլային փոփոխության կամ դատավարական ընթացակարգերի, կոնկրետ ընթացակարգերի հաղթահարման խափան միջոցի փոփոխության չի կարող հանգեցնել։ Ինչ վերաբերում է անձը բնութագրող հանգամանքներին, առողջական վիճակին, տարիքին, դատարանը արձանագրում է, որ սույն քրեական գործի քննության սկզբից դատարանը իր վարքագծով որևէ կերպ անուշադրության չի մատնել մեղադրյալի առողջական վիճակը, դատարանը միշտ հետամուտ է եղել առողջական վիճակի գնահատման, ինչպես նաև քրեակատարողական հիմնարկում համապատասխան պայմանների ապահովման առնչությամբ։ Առաջին հերթին դատարանը դեռևս դեկտեմբերի 17-ին նշանակել էր փորձաքննություն, դատարանի միջամտության փորձագետի եզրակացությունը տրվել էր սույն ժամկետում, որի արդյունքում մատնանշվել էր, որ չկան այնպիսի խոչընդոտող հիվանդություններ, այսինքն արձանագրված հիվանդությունները չեն համապատասխանում կառավարության համապատասխան որոշման կողմնորոշիչ ցանկում արձանագրված հիվանդություններին։ Ինչ վերաբերում է լրացուցիչ փորձաքննության նշանակմանը, ապա դատարանը իր որոշման մեջ պարզաբանել է, որ լրացուցիչ փորձաքննությունը նշանակվում է հաշվի առնելով գրականության մեջ արձանագրված մոտեցումներն առ այն, որ նոր գնահատման ենթակա հանգամանքների շրջանակներում ևս ընդունելի է լրացուցիչ փորձաքննության նշանակումը։ Այսինքն դատարանը նախորդ փորձագետի եզրակացությունը կասկածի տակ չի առել, դատարանը արձանագրում է, որ այն շարունակում է իր նշանակությունը պահպանել, սակայն միայն այն հանգամանքը, որ տեղի է ունեցել առողջական վիճակի առնչությամբ պաշտպանության կողմը ներկայացրել էր հավելյալ փաստաթղթեր, ինչպես նաև դիտարկումներ էին կատարվել Քրեակատարողական հիմնարկի պայմաններում բուժօգնության ապահովման, ինչպես նաև ներկայացված բուժօգնության վերջինիս առողջական ախտաբանական վիճակների անհամապատասխանության վերաբերյալ դատարանը նշանակել է լրացուցիչ փորձաքննություն։ Փորձաքննության կազմում, ինչպես մատնանշվեց, ներգրավվել են համապատասխան նեղ մասնագետ բժիշկներ, այն է սրտաբան և ներզատաբան։ Միևնույն ժամանակ դատարանը արձանագրում է, որ փորձաքննության կատարումն արդեն սկսվել է, դարձյալ դատարան միջամտությամբ հնարավոր սահուն ժամկետներում փորձագետներն այցելել են քրեակատարողական հիմնարկ, միևնույն ժամանակ դատարանը արդեն իսկ այսօր առավոտյան գրություն է հասցեագրել, որ մեղադրյալին մատնանշվել է գրության մեջ, որ 4-5 անընդմեջ աշխատանքային օր անհրաժեշտ է տեղափոխել համապատասխան բժշկական հաստատություն խորությամբ հետազոտությունը իրականացնելու համար։ Դատարանը իր գրությամբ նշել է, որ 4-5 անընդմեջ աշխատանքային օրերի այս բաշխվածությունը առավել նպատակահարմար իրականացնելու համար արդեն իսկ մարտի 9-ից պետք է կազմակերպվի մեղադրյալի բուժհաստատություն տեղավորելը և համապատասխան հետազոտությունների իրականացումը, ինչից հետո բնականաբար դատարանի աշխատակազմը կապի մեջ գտնվելով փորձագետների հետ խնդրի հնարավորինս սեղմ ժամկետում տրամադրել լրացուցիչ փորձաքննության եզրակացությունը։ Սա առողջական վիճակին, ինչ վերաբերում է անձնական տվյալների առնչությամբ, դատարանը իհարկե նախորդ դատական նիստերին ևս նշել է, որ հարգանքով է մոտենում անցած ճանապարհին, տարիքին, ինչպես նաև նախկին զբաղեցրած պաշտոններին, այնուամենայնիվ դրանց համակցությունը դեռևս դատաքննության սույն փուլում չեն կարող բավական բավարար չափով երաշխիքներ դիտարկվել խափանմիջոցի փոփոխության հարցի քննարկման համատեքստում։ Դատարանը արձանագրում է, որ 2025 թվականի հուլիսի 30-ին, եթե չեմ սխալվում, Սահմանադրական դատարանի կողմից կայացված որոշման համատեքստում դատարանը որպես վարույթ իրականացնող մարմին պետք է անդրադառնա նաև դրսևորած պատշաճ ջանասիրությանը, այսինքն քրեական դատավարության համապատասխան հոդվածների սահմանադրականության համապատասխանության հարցի քննության շրջանակներում Սահմանադրական դատարանը մատնանշել է, որ դատարանը որպես վարույթ իրականացնող մարմին պետք է գործի ողջամիտ քննության համատեքստում պատշաճ ուշադրություն դարձնի նաև անհրաժեշտ ջանասիրության պահպանմանը։ Իսկ դատարանի կողմից անհրաժեշտ ջանասիրության դրսևորումը կարող է իրականացվել ոչ այլ կերպ, քան հերթական դատական նիստերի նշանակմամբ և այնպիսի վարքագծի դրսևորմամբ, որ դրանք անպայմանորեն կայանան։ Դատարանը գտնում է, որ ավելի ճիշտ արձանագրում է, որ արդեն իսկ նշանակվել են սույն քրեական գործով վարույթ ստանձնելուց ի վեր նշանակվել են 8 դատական նիստեր, որպիսի պայմաններում դատարանը գտնում է, որ առնվազն այս փուլի դրությամբ հնարավոր չէ օբյեկտիվորեն կասկածի տակ առնել դատարանի կողմից դրսևորված անհրաժեշտ ջանասիրությունը, ինչպես նաև դատարանը նկատում է, որ Սահմանադրական դատարանի մատնանշված որոշմամբ Սահմանադրական դատարանը ուղղակիորեն նշել է, որ դատարանը պատշաճ ջանասիրության շրջանակներում պետք է ձեռնարկի այնպիսի միջոցներ, միջոցառումներ, որոնք պետք է հանգեցնեն ամենախիստ խափանման միջոցի կիրառման հիմքերի նվազեցմանն ու կամ չեզոքացմանը։ Այդ հանգամանքի հաշվառմամբ դեռևս քրեական դատավարության օրենսգրքի 319-րդ հոդվածի ընդարձակարգի քննության շրջանակներում դատարանը հիմնական դատալսումների ընթացքում ապացույցների հետազոտման հաջորդականության առնչությամբ դիրքորոշում հայտնեց, որ առաջին հերթին թեև քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է, որ կողմի ներկայացրած հաջորդականությամբ պետք է ապացույցները հետազոտվեն, հանրային մեղադրողները ներկայացրել են այլ հաջորդականություն, դատարանը Սահմանադրական դատարանի որոշման տրամաբանությամբ փոխեց այդ հաջորդականությունը, հաշվի առնելով, որ խափանմիջոցի կիրառման հիմքում դրված է հենց դատակոչի ցուցակում ներառված անձանց նկատմամբ հնարավոր ազդեցություն գործադրելու հավանականությունը։ Հետևաբար, առաջնահերթության կարգով իրացնելով ապացույցների հետազոտման այդ կարգը, դատարանը այդ շրջանակներում ևս ապահովել է պատշաճ կամ անհրաժեշտ ջանասիրության իրականացումը։ Այն ինչ վերաբերում է այլ հանգամանքներին, որոնք կարող են այլընտրանքային խափան միջոցի կիրառման հիմք հանդիսանալ, դատարանը արձանագրում և ընդգծում է, որ դեռևս նախորդի կիրառված որոշումից հետո, ինչպես նաև վերաքննիչ դատարանի կողմից կայացված որոշումից հետո տեղի չէ ունեցել այնպիսի խափան միջոցների փոփոխության, էական պայմանների փոփոխության այնպիսի էական հանգամանքներ, որոնք հնարավորություն կտային դիտարկելու այլընտրանքային խափան միջոցների կիրառության հնարավորությունը։ Ինչ վերաբերում է խափան միջոցի կիրառման ժամկետին, դատարանը այս հանգամանքի շրջանակներում գտնում է, որ թեև դատակոչի ցուցակում ընդգրկված են բազմաթիվ անձինք, շուրջ մեկ տասնյակից ավելի անձինք, այնուամենայնիվ դատարանը չդիտարկելով կամ չխորանալով վերջիններիս հայտնած տեղեկությունների բովանդակությանը, որպիսի հանգամանքի առնչությամբ դատարանը նախնական դատալուծումների փուլում իրավասություն չունի, այնուամենայնիվ գտնում է, որ սույն դեպքում խափան միջոցի ժամկետը ենթակա երկարաձգման 2 ամիս ժամկետում, միևնույն ժամանակ հույս հայտնելով, որ այդ ամիսների ընթացքում դատարանը պահպանելով դարձյալ գործընկերային հարաբերությունները, ինչպես նաև հաշվի առնելով դատավարության մասնակիցների ծանրաբեռնվածությունը, հնարավորություն կունենա այդ ամիսների ընթացքում սպառել համապատասխան անձանց հարցաքննությունների ծավալը, որը հնարավորություն կտա վերստին անդրադառնալու մեղադրյալի նկատմամբ կիրառված խափան միջոցի իրավաչափությանը և անհրաժեշտությանը։ Ամփոփելով, դատարանը գտնում է, որ կիրառված խափան միջոցի ժամկետը ենթակա է երկարաձգման, արդեն իսկ կիրառված սահմանափակումների պահպանման։ Որոշման օրինակները, գրավոր օրինակները սահմանված ժամկետում կտրամադրվեն դատավարության կողմերին, ուստի դատարանը քննարկվող հարցը համարում է ամփոփված, արդեն իսկ կիրառված սահմանափակումներով։